Կտորել իրոք ընդունելի ասենք ընդունելի Աննա քոզս օգտվեք էլի ջուրջուր վախալ անկալ ջուր վերցրեք էլի սենց ավելի լավ կնի որ վերցրեք Ա ձերո աղջիկս մատաղին արդեն ամալ Նաթե Ները ախպեր մենք էլ շնորհակալ ենք Իվարյան Դավջան Հավատովել ավել Իսի վրաս վրաս Եվ արդեն մատաղ ընդունել ենք Մատաղ ընդունել ենք Ամեն Ամեն